մադուկ եսել եմ նկարում, որ հասկանամ, մոտ ինձ ասեք, ինչ խախտում եմ արել։ Հատել է համընթաց ուղղությամբ ոսկերն իրարից բաժանով գծանշումը։ Այդ պատճառով եք կանգնացնում։ Այո։ Բայց երբ որ կանգնացեցիք, ձեզ հարցրեցի, ինչու եք կանգնացել, ասեք ուժեղացված ծառայություն դրան։ Ուժեղացված ծառայություն էլ արդեն։ Բայց այդ պատճառը չասեցիք, դա ասեք համացում պետք է ասեք, որ հետո եկա ասեք համակաց հոսքի։ Դա ասեք ինչի համար եք կանգնացել։ Ասեք ուժեղացված ծառայություն։ Այո, ես չեմ կարա, ստամ ասեմ ոչ։ Ոզ մասը հիմա որոշեցեք որ համակաց։ Որոշելու չի, եղբայր։ Ես սկզբից դա չասեցիք, հետո որ վերեցիք խմիչքի համար ստուգելու, այդ ժամանակ որ հարցեր տվեցի, նոր ասեցիք։ Լավ, եկեք սենց անենք, արգելիս, որոշման կտրոնը վերցնում եք։ Ինչ որոշման, դուք արդեն որոշում եք կայացրել։ Նոր արձանագրություն չեք կազմել։ Կազմել ենք արդեն, հիմա ծրագրը ծրագ սենց է, պլանշետով է կազմում դա արձանագրությունը։ Թող չի։ Հիմա որոշումը կայացրել եք արդեն։ Եղբայր, եթե դուք ստորագրում եք, ես ձեզ որոշումը տալիս եմ։ Եթե չէ, կայացրել եք որոշումը։ Այո։ Կայացրել եք։ Ուրեմն ինձանից բացատրություն չպետքա վերցնել մինչև կայացնելը։ Հիմա ինձանից բացատրություն չեք վերցնելու, այդ դրա մեջ չկա այդպիսի տեղ, որտեղ բացատրություն եմ ես տալու։ Նա քնքան չի։ Չէ, եղբայր, եթե դուք ձեր մասով տեղ ունեք նկարագրություն գրելու։ Ոչ շատ եք ասում, ոչ շատ եք ասում, եղբայր, հիմա տպասեմ, եղբայրին վրա արձանագրություն ակազմ, դա մեր եղբայրն է ասել։ Հիմա մի հատ ցույց տվեք այդ բանի մեջ, ինչա գրած է։ Չէ, դուք ի՞նչ եք արել։ Չէ, այդ տեքստը ես չեմ ստորագրելու, ձեր ասելով։ Ես ասում դուք սկա տեղ ունեք ձեր մասով արձանագրություն, ինչ որ բան գրելու։ Ինչ, դեր ասեք ինչ եմ գրելու, նա ասեք։ Ես չգիտեմ դուք ինչ եք ուզում գրել։ Վերնագիր ասեք, ինչ եք ինձանից ուզում գրեմ։ Ես ոչ մի բան չեմ ուզում ձեզանից գրել։ Դուք ասեք գրեք, արգելի։ Ինչ գրեմ ասեք։ Ինչա վերնագիրն ինչա։ Դուք համաձայն եք խախտման եք, ո՞վ համաձայն չեք։ Այսինքն բացատրություն եք ուզում ինձանից։ Բացատրություն։ Ձեր մասով իմ իրավունքն է ձեզ իրազեկել, արգելիս։ Ես հիմա ձեզանից չհասկացա։ Դուք ասում եք որոշում եմ կայացրել, հիմա ինչ պետքա գրեմ ասեք։ Կամ ստորագրում եք, ես որոշման կտրում տալիս եմ ձեզ, կամ չեք ստորագրում։ Իսկ ուրիշ բան չունեմ ես անել, օրինակ խախտման մասին իմ տեսակետը հայտնելու։ Ինչ եմ խախտել, ասեք որ մենք ինչ ենք խախտել։ Համընդհանրապես ոսկերն իրարից բաժանող գծան։ Ինչ կանոն եմ խախտել, կանոնը ինչպես է կոչվում, համարը ասեք։ Այսինքն վարչական իրավախախտումը վերաբերել որ ինձ գիտի որ կոդվածն եմ խախտել, որ կետն եմ խախտել։ Ասեմ, ամենը սրտաս։ Հիմա ձեր մասով ես ուզում ավարտեմ, դուք եթե բան ունեք ավելացնելու, ավելացեք, եթե չէ, չէ։ Հարգելի, դուք արդեն ինձ ասում եք որ դուք որոշում եք կայացրել, բայց փաստորեն չէ, եղբայր։ Չենք հասկանում իրար։ Չէ, դուք ասում եք որոշում եք կայացրել, բայց դուք մինչև որոշում կայացնելը պետք է արձանագրություն կազմեք։ Ես ձեզ իրազեկեցի, ճիշտ է։ Ինչ իրազեկեցիք օրական, որ ամենտած ոսկերը հատել եք, ճիշտ է։ Դուք էլ ասում եք, չէ, ինձի չեք իրազեկես սկզբից, ասել եք խմացության համար։ Ուժեղ ասեք, ուժասած ճարածնա, հետո նոր ասիք համընդած ոչ կեմ խախտել։ Հիմա հետո հիմա եկել եք ասում եք որոշում եմ կայացրել։ Հիմա ասում եք ինչո՞ւ բացատրություն տամ։ Եթե որոշում եք կայացրել, ինչու եմ ես բացատրություն տալիս։ Եթե չեք կայացրել, ես ասում եմ, արգելի ստեղ ունեք, ես հետ եմ ասում։ Այդտեղ հետ եմ ասում։ Պարզապես ոչ մի բան չգրել։ Նա ցույց կտա այդ տեղը, տեսնեմ ինչա գրած։ Ոչ մի բան գրված չի, ասես ձեր մասով նկարագրություն ա ուղակի։ Նկարագրություն ի՞նչ մասին, ասենք որոշումը կայացնելուց հետո։ Հաստման հետ համաձայն եք, թե համաձայն չեք, այդ ա ուղակի ընդհանրը։ Եթե դուք որոշում եք կայացրել, իմ կարծիքով ձեզ ինչի համար է պետք, դուք որոշում եք, չէ՞, արդեն կարող եք։ Կարող եք, արդեն իսկ դուք իրավունք ունեք, բացի պարտականությունը իրավունքները։ Շուտով ես աշխատում դուք ես համակարգում։ Ես այո։ Բայց դուք չգիտեք, որ սկզբից արձանագրություն են կազմում, հետո նոր որոշում են, ոչ թե որոշում է, նոր արձանագրություն։ Եղբայր, կներեք, որ եղբայրը ասի։ Հա, որտեղ իմ եղբայրին վրա արձանագրություն չի կազմում։ Չէ, մի այդ մի վատը զգացեք այդ եղբայր բառից։ Իմ եղբայրին վրա արձանագրություն չի կազմում։ Լավ, համար եկեք պաշտոնական եք մտնում, պաշտոնական շարունակեք։ Հիմա նկարագրություն, ստեր նկարագրության մասին։ Ինչի մասին, դա արձանագրության հատվածում է, թե որոշման։ Որոշման։ Որոշման հատվածում, դրա համար ասում եմ, նայեմ ի՞նչ է գրված, որ մտք կարելի է նայել։ Ինչ է գրվում նայել։ Էս ի՞նչ է գրված, մի արդեն գործի։ Դա էլ ինձ վերաբերող նույնք էս կարող նա։ Դա առավելության 2007 թվականի հունիսի 28-ի N905-955 N որոշման հավելված N1 ձև N2-ի 1-ին Q11 գծանշումն է։ Այդ հիմա դուք ինչ որ կազմում եք, այդ ձեր կազմածը ի՞նչա, որոշում եք կազմում, թե կազմած իրավանորմն է։ Որոշում եք կազմում, ոչ թե արձանագրություն։ Որոշում եք կազմել, իհարկե։ Լավ, դե իմ իրավունքներն եք բացատրեք, որտեղ դուք պարտավոր եք իմ իրավունքներն ու բացատրեցի արգելի զորա։ Ո՞րն է իմ իրավունքը։ Ձեր իրավունքը դուք ստորագրեք, որոշումը վերցնեք, հրաժարվեք։ Եթե հրաժարվում եք, բացումներդ եք մա դատը, որտեղ ես ձեզ պատճառ ցանուցել եմ։ Ինչն է։ Ձեր վրա արձանագրություն է կազմել, որոշումը կայացրել։ Հիմա այդ ձեր պատմածից իմ իրավունքը ո՞րն է։
ձեր իրավունքը։ Դուք իմ իրավունքները 267 հոդվածում նախատեսված Vivo-ի։ Այո։ Կարո՞ղ եք ասել ինչ իրավունքներ ունեմ ես։ Կարո՞ղ եք։ Դուք պարտավոր եք ներկայացնել։ Իմ իրավարչական վարույթ եք կազմում։ Իմ իրավունքները չպետք է ներկայացնեք, հարգելի՛ս։ Ո՞նց եք եղել եղա շատ եմ ասում։ Հարգելի՛ս։ Կներեք, կանչում են, էլի։ Կարո՞ղ եք դիտողը։ Չէ, կգա կմիացնեմ։